Վերջին տեղեկությունները, որոնք պաշտպանապես հրապարակվել են մի քանի հազար մարդու մասին վերևս խոսքը, ախոս այս պահին էլ այդ գործընթացը համոզված են, որ շարունակվում է։ Իրականության մեջ այս պահին Արցախում տեղի ունենում բռնի տեղահանություն, այսինքն հենց այնպես, որ մարդիկ իրենց ցանկությամբ թողնում են իրենց հայրենի օջախները, բնորանը, որտեղ հարյուրամյակներով ապրել և հեռանում են։ Ադրբեջանի ցեղասպան քաղաքականությունը, որը շատ ակնհայտորեն երևում է վերջին ժամանակահատվածում, վերջին 9 ամիսը դա ընդգծող ժամանակահատվածն է, որը նպատակում է Արցախի դիմադրողականությունը գործելու, իսկ վերջին փուլում բուն մարտական գործողություններ ծավալելու համար, ցավալուրեն հայաստանյան իշխանությունների լրության, իսկ որոշ պայմաններում, արտոնման պայմաններում տեղի ունեցավ, արցախցիները իրենց մարտը բոլոր առումներով գովեցին, արցախցիները որքան հնարավոր էր առաջնագծի իրենց վստահված հատվածը պահեցին, ես արդեն առիթ ունեցել եմ ասելու, որ մարդ չկա մարդական դիրք, որտեղ լքած զինծառայող լինի, բոլոր ուղղություններով բոլորը մարդ են մղել, կան դիրքեր, որտեղ ամբողջությամբ ողջ անձնակազմը զոհվել է, այսինքն նույնիսկ դրա գնով իրենց վստահված սահմանագիծը պահպանել են, բայց իրավիճակը, որը ստեղծվել էր բալանսի առումով, մի կողմից 9-10 միլիոնանոց Ադրբեջան, որին աջակցում էր Թուրքիան, բոլոր հնարավոր հնարավորությունները, այդ ռազմական ներուժի և ռեսուրսի միջոցով, մյուս կողմից բլոկադայի մեջ գտնվող Արցախը 9 ամիս, երբ որ նույնիսկ սննդի, վառելիքի և ցանկացած այլ առաջին հնարավորության ապրանքատեսակ հետ կապված խորը դեֆիցիտ կա, բնականաբար այս պայմաններում Արցախը երկար դիմադրել պարզապես չէր կարող։ Եվ նաև այն հանգամանքը, որ հայաստանյան իշխանությունները պասիվ կեսած ունեցին, նույնիսկ հայտարարեցին, որ որևէ պայմաններում չեն միջամտելու, դա ևս Ադրբեջանի համար արտոնում էր մարտական գործողությունները ամենածանր ձևով շարունակելու համար։ Եվ պատահական չէ, որ լայնամասշտաբ ռազմական գործողությունների ժամանակ կիրառվեց ադրբեջանական զինանոցի ողջ հնարավորությունները, ողջ ռեսուրսները, հեռահար ճշգրիտ հրթիռային համակարգերից, հրետանի, անթաչուր կոչով ավիացիա, առհասարակ ռազմական ավիացիա և այլն։ Այսինքն այս պայմաններում Արցախում ապրող մեր հայրենակիցները պարզապես կանգնել են ապրելու առաջ և նրանց իրենց հայրենիքից դուրս գալը ոչ թե նրանց ցանկությամբ է, այլ դա ադրբեջանական ագրեսիայի, միջազգային իրավունքի վախճանի և Հայաստանի իշխանությունների անցավոր անտարբերության պայմաններում։ Կարող է ադրբեջանցին կանխել Սյունիքի դեպքում եղածնիքի դեպքում, հանի որ ադրազմից հետո այս 10-20-21 Հայաստանի Հանրապետությունը ճանաչված պետություն է և նրան նկատմամբ ագրեսիվ չի կարող լինել։ Դրանք կամ միամիտներ էին, կամ մարդիկին, որոնք պարզապես ոչինչ չէին հասկանում քաղաքականությունից։ Այս վերջին 3 տարիները այդ 44-օրյա ժամանակահատվածը ցույց տվեցին, որ Ադրբեջանը ուժի կիրառմանը դիմելիս որևէ բանից չի խորշում և այս պահին այն, որ Հայաստանի իշխանությունները նույնիսկ պաշտոնապես են խոստովանում 150-160 կիլոմետրի ավել կորուստները, դա արդեն իսկ խոսում է այն մասին, որ Ադրբեջանի համար ոչ կա իշխանության խնդիր Հայաստանի, ոչ էլ առավել ևս միջազգային համապատասխան կառույցները կամ դերակատարները, որոնք լուրջ միջոց են ձեռնարկում այն կանխելու համար։ Հիմա այս պայմաններում Արցախին հարված հասնելու զուգահեռ նկատելի է, որ թուրքական մամուլը հատկապես բավականին ակտիվ առաջ է մղում այն մոտեցումը, որ այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի հարցը պետք է ցանկացած գնով լուծել։ Այս պահին կարող ենք արձանագրել, որ դա ըստ էության իր մեջ սպառնալիք և շանտաժ է պարունակում, որովհետև եթե նույնիսկ խոսքը ռազմական գործողությունների մասին չէ, այսինքն ուժի միջոցով այդ միջանցքին հասնելու հետ կապված չէ, ապա ակնհայտ է, որ բանակցային գործընթացում Թուրքիան և Ադրբեջանը փորձում են հասնել շանտաժների գնով, ուզում են հասնել իրենց համար ցանկալի արդյունքի։
այս իրավիճակում այն ինչ որ այսօր ստեղծվել է Հայաստանի շուրջ, դա ռազմաքաղաքական տեսանկյունից խիստ մտահոգ չեմ համարում, եւ այսօր նաեւ այն քաղաքական միջոցառումները, այն հավաքները, որոնք այսօր անցկացվում են, յուրաքանչյուր մարդ պետք է գիտակցի, որ սա միայն նրա համար չէ, որ Արցախ այսօր այս իրավիճակին է հասել. Խնդիրը նաև նրանում է, որ այս սպառնալիքը արդեն ուղղվում է դեպի Հայաստանի Հանրապետություն, ուղղակի այս ճանապարհին Արցախը միամուր պատնեշեր, զրահաբաշխոն էր, որը պաշտպանում էր նաև Հայաստանի Հանրապետությունը, բայց այդ զրահաբաշխոնը ցավոք այսօր այլևս չկա, եւ հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ Ադրբեջանը սպառնալիքները Հայաստանի Հանրապետության տարբեր բնակավայրերի նկատմամբ շարունակում է հնչեցնել, այն համարելով իր պատմական տարածքներ, ապա բնական է, որ այս իրավիճակում Թուրքիա և Ադրբեջանի ամբողջ կենտրոնացումը այսօր լինել է Հայաստանի Հանրապետության տարբեր հատվածների նկատմամբ։ Նաև Երևանի այս Նախիջևանը ասեմ, որ մեծ վարոտի տակառ է, որը ցանկացած պահին կարող է պայթել, սկսած 2011-12 թվականից, երբ որ Թուրքիայի մեծ աջակցությամբ Նախիջևանում ձևավորվեց առանձին համազորային բանակ, մինչև այդ դա ադրբեջանական կորպուս էր, այդ համազորային բանակի վերակազմավորումից հետո Թուրքիայի ուղիղ մասնակցությամբ այնտեղ բավականին մեծ սպառազինություն և զինտեխնիկա է կուտակվում, այնտեղ են հավաքագրվում նաև տարբեր երկրներից բերված տարբեր ծայրահեղականներ, ահաբեկչական կազմակերպությունների բջիջներ, որոնց նպատակն է ինչ որ փուլում այն օգտագործել Հայաստանի Հանրապետության դեմ։ Հիմա այս փուլում նաև իր մեջ բնականաբար սիմվոլիզմ կա, գիտեք, որ Ադրբեջան-Թուրքիան այդ սիմվոլիզմի վրա շատ են կանգ առնում, Նախիջևանում այդ հանդիպումը կազմակերպելու Ալիևի և Էրդողանի միջև, և ես կարծում եմ, որ սա նաև ազդանշան է, որ իրենց հիմնական ուղղությունը ագրեսիայի և նաև կենտրոնացման արդեն այս իրավիճակում լինելու է Սյունիքը։ Իհարկե ես չեմ կարծում, որ իրանք մեկ ուղղությամբ են այս պահին սահմանափակվելու, որովհետև եթե նույնիսկ մեկ ուղղությամբ է իրենց գլխավոր նպատակը, դա չի նշանակում, որ ժամանակակից տարբեր ուղղություններով մանյովրի կամ այլ նպատակով չեն ունենի շարժեր կամ տարբեր բնույթի սադրակներ ընդհուպ միջև ագրեսիա, բայց այն, որ գլխավոր ուղղությունը քաղաքական և ռազմական քարոշական առումով դառնալու է Սյունիքի ուղղությունը, դա միանշանակ է, և նաև պետք է հաշվի առնել, որ սա միայն սյունեցիներին վերաբերող խնդիր չէ, նաև այն առումով, որ Նախիջևանը նաև սահմանակից է նաև Վարատի մարզին, Գերասկի հատվածի, Տիգանաշենի, Զանգակատան հատվածից և այլն, և այս իրավիճակում Նախիջևանը նաև Նախիջևանից Երևան ամենամոտ հատվածն է, և պատահական չէ, որ նաև տարբեր փուլերում, և հատկապես վերջին 3 տարիների ընթացքում այդ ուղղությամբ Ադրբեջանը ոչ միայն ամրաշինական հսկայական աշխատանքներ է տարել, այլ նաև տարբեր զորատեսակների նոր դիրքավորում այդ հատվածում, և որտեղ կրկնում եմ, Երևանից երաս, եթե չեմ սխալվում, մոտ 65 կիլոմետր հատված է, այսինքն նաև դա ամենամոտ Երևանին հատվածն է, և այս տեսանկյունից բնական է այդ վտանգը իր ամբողջ այդ ռիսկերի մեջ պետք է գնահատել։